ищу другого шахматиста, Тиграна Варданяна. Мне сказали, он приехал к вам в Карабах. В Карабах? Да вы путаете Степанаван со Степанакертом, столицей Карабаха. Степанакерт в 764 километрах отсюда. Как? А если вас интересует именно Тигран Вартанян, кстати, он мой кумир, то у него сегодня в 6 намечена пресс-конференция в Эребуни Плазе. Это недалеко, в Ереване, 139 километров отсюда. Ты настоящий чемпион. Փաստորեն, այսքան ժամանակ այդ քարը փորիս մեջ էր։ Այս երկու օրը դու աշխարհի ամենահարուստ մարդն ես։ Ներքին աշխարհովդ։ Не могу поверить, значит, мы сможем его вернуть? Так, люди, тут нужен гастроэнтеролог. Подождите. А как он его достанет? Ну, врач ему видней. Наверное, сначала сделают флюорографию. Сначала он должен проглотить зонд, только после этого ему сделают... Наркоз. А общий или местный? Послушайте вы меня, наконец! Я вчера... То есть... Короче, со вчерашнего дня камень не во мне. Բա ուր ա, այ ախպեր։ Դե երեկ որ գնացի... Где здесь можно водички взять? Я сейчас тебе принесу. Պապա ջան, իրեք հատ ջուր տուր էլի։ Էս ինչ ես տալի, տղա ջան։ Կարող եք դες սուջուխ եք ծախում։ Спокойно. Я знаю, что нужно делать. Ռուբինը նենց բան ա, որ այսօր փորիդ մեջ ա, վաղը... А почему нам такую спецодежду не выдали? Ալո։ Ես եմ։ Յա։ Էդ ո՞նց եղավ, մեզ հիշեցիր, ինքդ զանգեցիր, հա։ Ես էլ քեզ եմ կարոտել, մամ ջան։ Անեկդոտայինցից նուռը արդեն վերցրել եմ, գալիս եմ։ Ժամը 6-ին կլինեմ Երևանում։ Ուղղակի մի հատ պիտի գործով մտնեմ Էրեբունի Պլազա, նոր գամ։ Այ ապրես։ Այ իսկական զաւակը սենց ա ալնում։ Այ մամա ջան։ Так, что теперь будем делать? Все фигуры расставлены. Пора сделать мой любимый ход конем. Ну, удачи. Если что-то пойдет не по плану, не паникуем, а просто импровизируем, ладно? Все готовы? Да. Да. Итак, операция «Красный глаз сокола» начинается. Фело! Բայց չնայած դրան, մեզ հաջողվեց հաղթել։ Օ, էս էլ մեր չեմպիոնը։ Ինչպես միշտ ուշացած։ 10 քայլ առաջ կարողանում է հաշվարկել։ Մնում է, որ խցանումներն էլ կարողանա հաշվարկել ու տնից մի քիչ շուտ դուրս գա։ Բարև ձեզ, կներեք։ Ճի՞շտ են արդյոք լուրերը, որ կազմում փոփոխություններ են սպասվում։ Ինչպես տեսաք, թիմը փայլուն ելույթ ունեցավ։ Չհաշված մի քանի բացառություններ, բայց մենք կաշխատենք ուղղել սխալները, որպեսզի կտրուկ փոփոխությունների կարիք չլինի։ Ինչպես գիտենք, այսօր խաղում են Վանիլոսը և Չերկևիչը։ Իսկ Վանիլոսն արտասահմանյան թերթերից մեկին ասել է, որ հաջորդ անգամ անպայման հաղթելու է Տիգրան Վարդանյանին։ Ե՞րբ է սպասվում այդ հանդիպումը։ Տիգրան։ Հա, ներողություն, նորից հարցը կկրկնեք։ Դուք Վանիլոսի հետ հանդիպում ունենալու եք։ Դե, դա կախված է նրանից, թե ինքը այսօր կհաղթի, թե ոչ։ Ինչ քայլեր եք անում երեխաներին դեպի շախմատ բերելու համար։ Դուք արդեն գիտեք, որ շախմատը բոլոր դպրոցներում պարտադիր առարկա է։ Չնայած որ շախմատի դպրոցները քիչ են։ Ես նաև լավ լուր ունեմ Արցախից, մի բարերար պատրաստվում է այնտեղ շախմատի դպրոց կառուցել։ Պատրաստ, նկարում է։ Էս որ թերթից ես, սիրուն ջան։ Մի հատ նորից, պատրաստ, նկարում եմ։ Մեկ հատ էլ սզվածվեցին էլի։ Ոչ։ Ես ինտերնետային լրատվամիջոցում եմ աշխատում։ Փուփուշ AM։ Чё? Այս ամառ մենք պատրաստում А вы не могли бы перевести, что он сказал? О, конечно, он говорит, что очень любит в шахматы играть. А сейчас он сказал, что летом едет на новый турнир играть. В Չինաստանի։ Где? Жми до аэропорта, плачу втройне. Простите. Հարգելի լրագրողներ, թույլ տվեք մի կարևոր բան էլ ես ասեմ։ Ինչպես բոլորդ գիտեք, մրցաշարը անցկացվում էր Ալմատայի թանգարանում, որտեղից գողացել էին Ղազախստանի ամենաարժեքավոր եւ իրենց համար սրբություն հանդիսացող մի նմուշ՝ Տամերլանի ռուբինը։ Мастер, все прошло успешно. Камень у меня. Наконец. Легион будет рад этой вести. Այդ քարը, որը Ղազախստանում դարեր ի վեր փոխանցվել է սերնդե սերունդ, այսօր կվերադառնա Ղազախստան։ Отлично. Теперь спрячь его хорошенько, чтоб не было на границе трудностей. Все, конец связи. Այստեղ է գտնվում մի մարդ, ով լրիվ պատահաբար գտել է Տամերլանի ռուբինը եւ հիմա սիրով պատրաստվում է այն վերադարձնել։ Կարապետ Քալանթարյան, այ հիմա դուք կարող եք հանել ձեր գրպանից այդ ռուբինը եւ ցույց տալ բոլորին։ Ինչպես գտաք ռուբինը։ Դե ոնց ասեմ, ամեն ինչ շատ պատահական ստացվեց, բայց մենք շատ ուրախ ենք, որ վերջապես կարողացանք օգնել մեր ղազախ եղբայրներին։ Իհարկե, շատերի մոտ կարող էր գայթակղություն առաջանալ եւ չվերադարձնել քարը, բայց մենք ազնիվ մարդիկ ենք։ Դիկ, բայց մի տեսակ հուզվում եմ։ Է, դժվար բան չկա։ Չնայած ես էլ էի ուզում, որ գնացել էի Այգերիմին ուզելու։ Ուղղակի իմ բախտը բերեց, ձյաձ Բադերխանը նորմալ մարդ էր։ А помнишь, как у тебя щеки краснели? Как яблоки сорта Демирчан. Շատ շուտ անկալում հայկական մշակույթը։ Հիմա լավ դասատնե ունիմ։ Դու ավելի լավ քո ղազախերենի վրա պրապի։ Պրապում եմ, պրապում եմ։ Մատանին վերցրել ես, չէ՞։ Այն մեծ քարով մատանին։ Հա։ Բարակուլ եմ տվել։ Ոնց։ Կատակ եմ անում, վայ։ Է, Բայց իր ցավը տանի։ Բարև Վերնեմ ջան, բարև Անդի ջան, բարև Այգերիմ ջան։ Արի, արի Տիգրան ջան, բարով եկաք, ձեր ցավը տանեմ, եկեք նստեք։ Եվա ջան, դու գնա կոֆե սարքի։ Արի փեսես, արի դու ստեղ նստի։ Արի նստի, Ազիզ ջան, նստեք։ Ինչ փեսա ունեմ է, ինչ փեսա ունեմ։ Շախմատի դպրոցը սարքեց, շուտով ֆուտբոլի դաշտն ա սկսելու։ Ֆուտբոլի դաշտ։ Վայ, ես բարձր ասեցի։ Եվա ջան, արի տես ով ա, արի բալաս։ Եվա ջան, ես ամեն ինչ հաշվարկեցի ու նոր գրաֆիկ կազմեցի։ Ասեմ, որ մենք կարանք Լիլիթիկի համար դաշնամուր առնենք։ Ուղղակի մի հատ բայց կա։ Դու ստիպված ես լինելու 3 տարով դառնալ բուսակեր։ Անհնար է։ Մարդը չափչի շախմատի քարը կուլ տա ու սարսափելի ցավեր չունենա։ Ուղղակի ծիծաղելի է։ Ով ա տեսել սվեչի պատճառով մեքենան չքշվի։ Բրեժնևի ժամանակ ես մի սվեչով եմ գնացել Բաթում, հետ եմ եկել։ Ի դեպ ասեմ, հնարավոր չէ կոնֆետը տենց ակուրատնի ծծել, որ ռուբինի տեսք ստանա։ Մի հատ ինձ կասեք, դուք որտեղ եք տեսել մորուքով պետավտոտեսուչ։ называется не «Красный глаз сокола», а «Красный глаз ястреба». Я знаю Тигранчика, и я уверен, что он будет очень-очень хорошим гроссмейстером и даже, может быть, чемпионом. Արահետներ, արահետներ, նման ու տարբեր։ Ճանապարհը ճանապարհ չի, եթե չունես ընկեր։ Այս կյանքը խաղ է չար ու բարի, եկեք խաղանք մենք մենակ բարին։ Այս կյանքը խաղ է չար ու բարի, եկեք խաղանք մենք բարին։ Չի կարելի, չէ, չի կարելի, չի կարելի, չէ, չի կարելի, չի կարելի ապրել այս կյանքը, չէ, առանց ընկեր ու առանց ընկերուհի։ Չի կարելի, չէ, չի կարելի, չի կարելի, չէ, չի կարելի, չի կարելի ապրել այս կյանքը, չէ, առանց ընկեր ու առանց ընկերուհի։ Պատմություններ, պատմություններ, նման ու տարբեր։ Պատմելու բան չես ունենա, եթե չունես ընկեր։ Այս կյանքը ինչ է առանց ընկեր, ես ձեզ սիրում եմ, իմ ընկերներ։ Այս կյանքը ինչ է առանց ընկեր ու առանց ընկերուհի։ Չի կարելի, չէ, չի կարելի, չի կարելի, չէ, չի կարելի, չի կարելի ապրել այս կյանքը, չէ, առանց ընկեր ու առանց ընկերուհի։